Էս այս պիտի կանգնես։ Հա։ Կողմ 78, դեմ 7, ձեռնպահ 12, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած հաշվապահական հաշվառման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին տեսությամբ ընդունելու մասին հարցը։ Օրակարգի 9-րդ հարց։ Քվեարկություն։ Տ։ Նայ։ Դե, ասում եմ, բերը։ Քվեարկության է դրվում կառավարության ներկայացրած առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Օրակարգի 10-րդ հարց։ Քվեարկություն։ Նայ։ Պարտաճանաչ քվեարկում է։ Կողմ 66, դեմ 8, ձեռնպահ 21, որոշումը ընդունվել է։ Կողմ 67, դեմ 8, ձեռնպահ 21, որոշումը ընդունվել է։ Նայ, նայ, Հարգելի Gözleri şuraya գալի, որ այդպես նկարում։ ներկայացրած վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Բռնվել։ Բռնվել է։ օրենքի նախագիծ երկրորդ ընթերցման և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, օրակարգի 14-րդ հարց, կառավարության պատգամավորների խնդրում եմ 2 րոպե համբերություն ունեցեք, ներկայացնեք կամ սպասեք դուրս եկեք, նոր մենք շարունակենք մեր աշխատանքը։ Կառավարության կողմից ներկայացված հարկային և պարտադիր սոցիալական ապահովության վճարների արտոնություններ սահմանելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցմամբ ընդունելու մասին հարցը, օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, օրակարգի 7-րդ հարց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ։